Վերջին մեկ տարվա ընթացքում քայլարածները երկու անգամ են պարտվել տեղական ընտրություններում՝ Փարաքարում և Գյումրիում։ Փարաքարի համայնքապետը սպանված է, Գյումրիի քաղաքապետը փորձում են ձերբակալել հենց հիմա, հենց այս պահին, շինծու գործով։ Քայլարաստական խունտան հանգիստ չի թողնի ոչ մեկին։ Դու ես վտանգված, անձամբ դու, նույնիսկ եթե դու չես զբաղեցնում ոչ մի պաշտոն, նույնիսկ եթե դու չես արտահայտում ոչ մի քաղաքական դիրքորոշումներ։ Դու վտանգված ես, քանի որ դու հնարավորություն ունես մտածելու և ունակ ես մտածելու։ Իսկ այս պահին գրեթե ամբողջ Գյումրին ոտքի է կանգնել և փորձում է պաշտպանել ընտրված քաղաքապետին։ Իսկ Երևանից ավտոբուսներով և մեքենաներով ուղարկվել են տասնյակ հազարավոր ոստիկաններ, տասնյակ հազարավոր կարմիր գլխարկներ, սև գլխարկներ և այլ տեսակի գլխարկներ, որոնք հենց այս պահին տեռորի են ենթարկում գյումրեցիներին, վախացնելով իրենց, որ ձեր դեմքերը նկարվում են, բոլորդ մատիտի տակ եք, ով եք դուք, չհաջողված ոստիկաններ, չկայացած տղամարդիկ, դուք իրավունք չունեք վախացնել ժողովրդին, դուք իրավունք չունեք ձեռ բարձրացնել ժողովրդի վրա ու իրանց օրինական պահանջը և սահմանադրական իրավունքը իրականացնելու ժամանակ հավաքներ և իրանց ընտրած քաղաքապետի պաշտպանել։